Իրադարձությունների քրոնիկաներ եթերում։ Հրաստանի ավտոմոբիլային ճանապարհների դեպարտամենտը տեղեկատվություն է տարածում ճանապարհներին տիրող իրավիճակի վերաբերյալ։ Ճանապարհների դեպարտամենտից հայտնում են, որ ավտոճանապարհների վարչությունը եւ նրա կապալարու կազմակերպությունները մոբիլիզացված են բոլոր ուղղություններով, շուրջ օրյա կատարվում է տեխնիկական աղի սփռում։ Մի քանի օրվա ընթացքում Վրաստանում տեղացել են առատեղումներ Ձյան ու Անդրևի տեսքով։ Ճանապարհների վարչությունը եւ նրա կապալարու կազմակերպությունները մոբիլիզացված են բոլոր ուղություններով, ավտոճանապարհներն ինտենսիվ մաքրվում են, շուրջ օրյա սփռվում է տեխնիկական աղը։ Այս փուլում ավտոճանապարհների տարբեր հատվածներում սահմանվել են երթևեկության հետևյալ հատուկ ռեժիմները։ Շրջակա միջավայրի ազգային գործակալության տվյալներով միջազգային նշանակություն ունեցող Մծխեթա Ստեփան Զմինդալ Լարս ճանապարհի Գուդաուրի Կոբի հատվածում ձնահյուսի վտանգի մակարդակը բարձր է, ինչի պատճառով նշված հատվածում բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկությունն արգելված է։ Ինտենսիվ տեղումների հետևանքով առաջացած սողանքների պատճառով Բաթումի-Հալ Ցիխի ավտոճանապարհին արգելված է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Միջպետական նշանակության կոդա Փարցխիսի Մանգլիսի Ցալկանինոս Մինդ ավտոճանապարհին, միջազգային նշանակության Ախալ-Քալաք Կարծախ ավտոճանապարհին եւ Ախալցիխի Նինոս Մինդա Հայաստանի սահման հատվածում արգելված է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Ախալցիխի Նինոս Մինդա ճանապարհին արգելվում է կցովի եւ կիսակցովի տրանսպորտային միջոցների, ավտոճանապարհի մնացած հատվածներում տրանսպորտային միջոցների երթևեկությունն ազատ է։